Nikolozis Manastır'dan Kopevi Esaris Sire Tagani Samane Ebi'den Sadat Kartulü Tazere Bicergü'de Yigit Heba Lat Gadaşlili Arari Ertut Bakkaşı Trofila Bakaruli Ավիդո Աչանդա Սացերել Սացելի Ազմինդես Արանդուլի Այս օքրոնի Սացերա Սպետարձանդ Ալիս Արանդուլի Այս որ վիաբակ Ուգիրտի կանդանասել ուլիս ամոքոլիլ թագիա Այս որ Ելթի, մենք գործը գիտում է որը, այս մեսամը, մենք ումոտ գործում է ոտխը, ումոտ նացիլով լիվարը, ծաշի է լիվորը, խուտրը մանաստորի է, սա ծխորը գրեմա տարիս կատարձը ուլի, Սրված ատարվուս Արիստոպուլոս սարքի մանդի, այլ են գրգի դիլոնելա։ Այկ իտե վերտի ձարձերը կարտուլի, այչ ու խետատ։ Այս ասերը աչանց։ Հասնով սատացավորից հանդարախա, սիլ ուտերից ուտի տխելա, ատարջը չնելի ադա, սաշլելի, ուրախաց, հասնով սատացավորից հանդարախաց,